Գրեթե բոլոր խոշոր սուպերմարկետներում աղցանների վրա պարտադիր մակնշում գոյություն չունի։ Գրված չէ, թե այն ինչ բաղադրություն ունի և երբ է արտադրվել։ Ահա զանգում է սպառողների ազգային ասոցիացիայի նախագահ Մելիտա Հակոբյանը։ Այս հարցով ասոցիացիան պատրաստվում է դիմել կառավարություն։ Տիկին Հակոբյանին այս ամենը հիշեցրել է 90-ական թվականները։ Մի հատ ձև կար, չէ՞, այն ժամանակ, հիշում եք 90-ական թվականներին բենզինը վաճառում էին, գրում էին հորը սարև, ճիշտ կար բանն է, չափն է, կամ ես մեկը կշերքի վրա գրում էին ազնիվ խոսք, կշերքը ճիշտ է։